Լյուսի լեսերը ամբողջ կյանքում չի սիրել լոլիկ բրոկոլի, հազար կամ որևէ այլ բանջարեղեն։ Actually grew up my entire life thinking that tomatoes were absolutely Լոլիկները ինձ համար տհաճ են եղել։ Հավանաբար միշտ վատ եւ անհամ տեսակներ եմ փորձել, բայց երբ համտեսեցի տնային պայմաններում աճեցված լոլիկ, այն հրաշալի համուն էր։ Համավարակի օրերին թար մթերքի սղության պայմաններում սակայն լեսերը վայելում է իր բնակարանում ստեղծած պարտեզի պտուղները։ Բնակարանի յուրաքանչյուր քառակուսի սանտիմետր օգտագործվում է գյուղատնտեսական նպատակով, իսկ հետնաբակը պարզապես բուսակերի երազանք է՝ գանգրակաղամբի և սխտորի մարգեր, ելակի, անանուխի և այլ խոտաբույսերի թմբեր։ Այստեղ նույնիսկ թզենի է աճում։ Lavender. Ահա նարդոս, անանուխ, ելակ. More strawberries. Շատերի նման լեսերը կորցրել է աշխատանքը կորոնավիրուսի համաճարակի պատճառով։ Մարտի կեսերից նա իր տնկիները ստվարաթղթե փոքր տուփերով դնում է տան մուտքի առջև անվճար առաջարկելով հարևաններին։ Առաջին օրը մարտիկ վերցրեցին մոտ 150 տնկի։ Մեկ շաբաթվա ընթացքում այդ թիվը կրկնապատկվեց։ Նա հուսով է, որ հարևանները իրենց սեփական պարտեզները կստեղծեն և ավելի շատ տանը կմնան։ Ես փորձում եմ օգնել մարդկանց։ Այս իրավիճակում ամեն անգամ խանութ գնալը մեծացնում է վարակման վտանգը։ Կարծում եմ հնարավորինս շատ տանը մնալը կարևոր է։ Մարդիկ նաև ինքնաբավ լինելու ձևեր են փնտրում։ Շատերը ինձ գրում են, որ սկսել են բանջարանոցներ աճեցնել իրենց տանտանիքների վրա։ In cooperative gardens with their buildings. I like to grow a lot of herbs because they're generally pretty expensive. Ինձ դուր է գալիս բանջարեղեն եւ կանաչեղեն աճեցնել, քանի որ դրանք բավականին թանկ են խանութում, իսկ սրանք միևնույն ժամանակ շատ համեղ են եւ հեշտ է աճեցնելը։ Մարսել վան Օյենի ոչ առևտրային կազմակերպությունը վերջին 3 տասնամյակի ընթացքում խրախուսում է նյույորքցիներին այգեգործությամբ զբաղվել։ Նախկինում նրանք լքված կայանատեղիները վերածում էին ծաղկող պարտեզների, իսկ այսօր կամավորները բանջարեղեն են առաքում կարիքավորներին։ Հազարավոր արկղեր առաքում ենք առանձնապես տուժած թաղամասեր, որտեղ մարդիկ չեն կարողանում սնունդ հայթայթել։ Andrew Foster սովորեցնում է մարդկանց բնության հետ ներդաշնակ ապրել։ Նյու Յորքի հյուսիսում գտնվող նրա էկոկենտրոնում աճում են օրգանական մրգերի եւ բանջարեղենի տարբեր տեսակներ։ Նա ասում է, որ համավարակը բացահայտել է քաղաքային պլանավորման թերությունները։ You want to have food banks, places where they've thought about. Ճիշտ կլիներ, որ քաղաքային իշխանությունները աղետի իրավիճակի դեպքում նախատեսեին որոշակի շարաբղով ապրող մարդկանց համար մի քանի ամս սպասանդի պաշարներ եւ դրանք անբարելու վայրեր։ For people within a certain neighborhood radius. Նյու Յորքի բետոնե հորիզոնը հետսհետ է կանաչի երանգ է ստանում տանիքային բանջարանոցների շնորհիվ, որոնք այժմ իրենց պատվավոր տեղը ունեն ճոճաթորների եւ հովանոցների կողքին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։